եմ ՀԱՊԿ-ի հետ կապված մի բան ասել, որ նաև Ելդաշենքի նախընտրական ծրագրում կա։ Հիմա օրինակ մենք սեղանի շուրջ նստածներս գիտեք, թե ՀԱՊԿ երկրները կոնկրետ իրավիճակներում մեր նկատմամբ ինչ պարտավորություններ ունեն եւ մենք ինչ պարտավորություններ ունենք։ Ամբողջ օր աշխենք ՀԱՊԿ, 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 հենց հարցակումը սկսում է, բազում է, որ չէ, ՀԱՊԿ-ի բանը պայմանագիրը այդ դեպքի համար չի։ Դա չի վերաբերվում Մովսես գյուղին, այդ դեպքի համար չի։ Այնտեղ ուրիշ գյուղեր կան հայկական, ոչ Մովսեսը, ոչ Չինարին, ոչ Բերթը, ոչ Իջևանը, ոչ Նոեմբերյանը, դա լրիվ ուրիշ դեպքի համար է։ Եվ մենք դրա համար մեր նախընտրական ծրագրում գրել ենք, մի հատ ՀԱՊԿ-ն պետք է հասկանանք այդ ինչա։ Մեր ճշնամուն ՀԱՊԿ-ն է զինում, մեր ճշնամուն ՀԱՊԿ-ն է բանանում, աջակցում ամենաշատը, Ղազախստանն ու Բելարուսը դրա ամենատիպիկ օրինակն են։ Եվ մենք մեր նախընտրական ծրագրում դրա համար գրել ենք, որ պետք է ՀԱՊԿ-ի շրջանակներում հստակեցում մտնի, ինչ պարտավորություններ ունենք։ Թե չէ վաղը էլի կարսի օրենք ընկնելու, ասելու ենք, վայ բա ՀԱՊԿ-ի պայմանագիրն ուրա, ՀԱՊԿ-ի պայմանագիրը գնալու է Սևրի պայմանագիրը, պայմանագրի կողքը հանգիստ պարկի։ ՀԱՊԿ-ը, ՀԱՊԿ-ը իսկականից դարձրիկ բան, այդ ինչ են ասում Բրյուսելի, բայց իրականում այդ ՀԱՊԿ-ն ի՞նչ է։ Մի հատ հասկանանք այդ ՀԱՊԿ-ն ի՞նչ է, հասկանանք, դա մեզ օգուտ է թե վնաս է։ Եվ այս առումով, այո, շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգության ոլորտում նախ պարզաբանի Ղազախստանը մեր նկատմամբ ինչ պարտավորություն ունի եւ մենք Ղազախստանի նկատմամբ ինչ։ Եվ հետո հետագա անելիք անվտանգության ոլորտում այլընտրանքներ, այո, պետք է փնտրվի։